Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարգելի գործընկերներ, նախագիծը, որը ներկայացնում ենք, մշակել ենք տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարության մեր գործընկերների հետ, պանոս Սիմոնյանի հետ, մասնավորապես, և փոքր, բայց իմ կարծիքով կարևոր խնդիր ենք լուծում, որովհետև դա առնչվում է մի քանի 100,000 մեր համակարգացների խոսքը վերաբերում է տեղզնման այդ ժամանակ իրավող կանոններին և այսօր ինչ հատեղի ունենում, երբ քաղաքացին մեքենան տանում է տեղզնման, ապա համակարգը ստուգում է արդյոք այդ մարդը տվյալ մեքենայի գույքարկի գծով պարտավորություններ ունի թե չունի, և եթե քաղաքացին տվյալ տարվա գույքարկը չի վճարել, ապա օրենքի ձևակերպումը այնպիսին է, որ քաղաքացուն մենք ստիպում ենք, որպեսզի ինքը վճարի տվյալ տարվա գույքարկը ամբողջությամբ։ Այսինքն օրենքը, որով կամ դրույթը, որով որ գույքարկը կապվել է տեղզնման այս պրոցեսի հետ, հասկանալի է ժամանակին ինչ հիմնավորումներ եղել, որովհետև սա եղել է գործիք, որի միջոցով մենք ապահովել ենք գույքարկի հավաքագրումը, բայց իմ կարծիքով և համահեղինակի պարոն Զեյնալյանի կարծիքով արդարացի է, եթե քաղաքացին վճարի գոնե պարտավորությունը, որը այդ պահին ինքը ունի, կամ նախորդ տարիների պարտքը, բայց եթե քաղաքացին գույքարկը վճարելու համար մինչև տվյալ տարվա դեկտեմբերի 1-ը ժամանակ ունի և ինքը հունվարին կամ փետրվարին մեքենան տանում է տեղզնման, ապա կարծում ենք, որ չի պետք չի քաղաքացուն ստիպել ժամկետից շուտ վճարել իր հարկային պարտավորությունները, և առաջարկել ենք փոխարինել այդ դրույթը ընթացիկ տարվա փոխարեն, օրենքը այնպես շարադրել, որ խոսքը վերաբերվի միայն նախորդ տարիների հարկային պարտավորություններին։ Այս ամբողջ կարգավորումը, կարծում ենք, սա մեր շատ համակարգացների կազատի ահագին մեծ գլխացավանքից, որտեղ դեպքեր են լինում, երբ որ քաղաքացին ստիպված ամբողջ տարվա գույքարկը վճարում է տարվա սկզբին, հետո այդ մեքենան օտարում է, հետո արդեն տարբեր թղթաբանական պրոցեսների մեջով անցնում, որպեսզի իր ավել վճարած գումարը փոխատուցվի կամ, չգիտեմ, ինչ-որ ուրիշ մեխանիզմներով դա հաշվի առնվի։